Իմ երկրում իշխանապողությունը տեղի ունեցավ բացառապես խաղաղ ճանապարհով։ Հրաժարականից հետո Սերժ Սարգսյանի առաջին ելույթին սպասողները արտարոց ոչինչ չլսեցին։ Իր կյանքից կես դար պետության անվտանգությանը տված մարդու ամեն բառը հանուն պետության է ցանկացած իրավիճակում։ Նույնիսկ այն դեպքում, երբ իր դեմ էին շրջվել մարդիկ, որոնց նվիրել էր իր ամբողջ կենսագրությունը, ամբողջ, այդպես խոսում է միայն պետական գործիչը։ Նպատակս մեկն էր՝ թույլ չտալ, որ մարդկային զոհեր լինեն եւ պետությունը զերծ պահել վտանգավոր ցնցումներից։ Պետական գործչի ճանապարհը Սերժ Սարգսյանն անցել է բարձրանալով սանդուղքի բոլոր աստիճաններով, կոփվելով ու ձևավորվելով։ Այն պահն էր, երբ ժողովուրդը խորհրդային իշխանություններին այլևս չէր ենթարկվում, տեղական կազմակերպությունները լուծարվել էին, Արցախում խորհրդային միության ներքին զորքերն էին ու ադրբեջանական ՕՄՕՆ-ը։ Պետք էր կողմնորոշվել ու գործել արագ։ Համարձակ մարդիկ էին պետք, որոնք ընդհատակյա պայքար կկազմակերպեն, բնակչությանը տեր կկանգնեն, ինքնապաշտպանության լայնածավալ ցանց կձևավորեն։ Երիտասարդ Սերժ Սարգսյանն առաջին շարքերում էր որպես զինվոր, նա էր համակարգում ինքնապաշտպանության կազմակերպումը։ Կադրերը 35 տարվա են, գրեթե բոլորի դեմքերը ծանոթ, հարազատ ու թանկ։ Իրադարձություններին 35 տարվա հեռավորությունից նայելով եզրահանգումը միայն ամրապնդվում է։ Մարդիկ էին, որ լուրջ ազդեցություն ունեցան մեր կենսագրության վրա, նրանք էին, որոնց վստահեցինք մեր և մեր ընտանիքների անվտանգությունը։ Հազարինարյուրինսունին գերագույն խորհրդում շարժումը կապիտալիզացնելու փուլ էր։ Ոչ ոք այդ խորհրդարան չէր գնացել անձնական շահի համար։ Ղարաբաղցիներին էլ էին մանդատներ տվել, և Սերժ Սարգսյանն էլ էր էտալոն համարվող գերագույն խորհրդում, որտեղ սկսվեց անկախ պետության հաստատման գործընթացը, անկախության հռչակագրի ընդունմամբ։ Մտեք դասարտեն ձեր հին կաբինետն որպես գրասենյակի տեր։ Այստեղ գտնվում էր նախապաշտպանության Կոմիտեի կապի կենտրոն։ Միայն այստեղ էր, որ վեյալ ժամանակում կարելի էր զգալ այն ամենը, ինչ տեղեր ունենում ռազմաճակատի բոլոր հատվածներում։ Արցախին վերաբերող բոլոր դրվագները Սերժ Սարգսյանը հիշում է օրով ու նույնիսկ ժամով, միայն թե ծանր պահերի ու հաղթական դրվագների մասին որպես կանոն լռում է։ Տարիներ անց են միայն ջրի երես դուրս գալիս կարևոր դրվագներ ու փաստեր, որոնց մասին Սարգսյանը կշարունակեր լռել, եթե չխոսեր պատմությունը։ Երբ 2019-ին Սերժ Սարգսյանը ստացավ այս լուսանկարը Ցվետանա Պասկալևայից, միանգամից ասաց. 27 տարի առաջ էր, 92-ի մարտի 2-րդ կեսը, վճռորոշ ժամանակաշրջան հետագա շարժման համար։ Այն ժամանակն էր, երբ մենք դեռևս գտնվում էինք ամբողջական շրջափակման մեջ, Շուշին դեռևս ազատագրված չէր։ Դեկտեմբերին Լեռնային Ղարաբաղից արդեն դուրս էին բերվել ներքին զորքերը, իսկ մարտի առաջին կեսին նաև 366-րդ գնդի անձնակազմը։ Եվ հենց այդ ամսին էր, թե դրանից մի քիչ շուտ փետրվարին, երբ Լեռնային Ղարաբաղի կառավարությունը, այնուհետև խորհրդարանը ինձ հաստատեց որպես պաշտպանության կոմիտեի նախագահ։ Պաշտպանության ուժերի կոմիտեի ղեկավար լինելը ոչ պաշտոն էր, ոչ էլ իշխանություն, պատասխանատվություն էր, մեծ բեր ու խաչ, որ պետք էր տանել պատվով ու մինչև վերջ։
Այդպես էլ չէին բացահայտ վիրուսական 366-րդ գնդի տարհանման մանրամասները, շատերը չէին էլ իմանա, ինչպես ստացվեց, որ 366-րդ գնդից պարազինության հիմնական մասը մնաց Արցախում։ Միայն դրանից 25 տարի անց ռուս լրագրող Սվետլանա Կուչինսկայան հրապարակեց պատմական կադրերը, ու բոլորն իմացան, ինքնապաշտպանության ուժերի կոմիտեի ղեկավար Սերժ Սարգսյանն էր բանակցել ռուսական կողմի հետ։ Մենք համարում ենք, որ դա մեր սեփականությունն է։ Մենք նույնպես ԽՍՀՄ մաս ենք եղել, հարկեր ենք վճարել։ Մեր տղաները նույնպես ծառայել են խորհրդային բանակում։ Այսինքն մենք մեր լուման ունեցել ենք։ Այդ պատճառով մենք էլ որոշակի իրավունքներ ունենք այդ զինտեխնիկայի նկատմամբ։ Դա ճանապարհ էր դեպի բանակաշինություն։ Սերժ Սարգսյանը մարտական ընկերների հետ ամեն ինչ այնպես էր հաշվարկել, որ արագացվեր ինքնապաշտպանական ուժերի ամբողջական ձևավորումը և դրանց վերափոխումը կանոնավոր բանակային ստորաբաժանման։ Մարտի առաջի կեսերին, երբ որ մենք ունեցանք 366-րդ գնդի սպառազինության հիմնական մասը, ինքներս մեզ համար մի գրաֆիկ հաստատեցինք, թե երբ կարող ենք արդեն ունենալ ամբողջովին հրամանին ենթարկվող ստորաբաժանում։ Մեկ այլ կարևոր փաստ է լեգենդար կոմանդոսը բացահայտեց Շուշին ազատագրելուց 23 տարի անց։ Այդքան տարի լրելուց հետո մի օր վերցրեց պատմական ու հաղթական օպերացիայի քարտեզը ու փոխանցեց թանգարան։ Հարսանիքն էր Լեռներում, հաստատված Սերժ Սարգսյանի ստորագրությամբ։ Կոմանդոսը փոխանցեց նաև, թե ինչպես է ստացվել, որ օպերացիայի քարտեզը Սերժ Սարգսյանն է հաստատել։ 92-ներ, թեժ մարտերի ու նաև Շուշիի ազատագրման ժամանակ զանգ էր հնչել հայաստանյան ազդեցիկ պաշտոնյայից, ով պահանջում էր կասեցնել առաջ խաղացումը։ Սարգսյանը հեռախոսին նույնիսկ չմոտեցավ։ Որոշեց Սերժ Սարգսյանը, ինչ որ Շուշին վերցրեցին, իր ինքը դի ցաղը իր վրա վերցրեց։ Մենք պարտադրված էինք Շուշին գրավել, չարձակվել նշանակում էր դանդաղ մահվան դատապարտել Ղարաբաղի բնակչությանը։ Ամեն անգամ, երբ որ խոսք է գնում Շուշիի մասին, իմ ականջներում զրնգում է Վալերի Չիչյանի խոսքերը, որ նա ռուսերեն արտաբերեց, ասես պրացիվնիկը նիվիժու, դա մայիսի 9-ի առավոտյան էր, 5-15 առանքում, և երկրորդ անգամ նա դա ասեց, արդեն պարզ էր, որ Շուշին գրաված։ Իր ամենածանր պահերի մասին կես դարը մեկ արտահայտվող Սերժ Սարգսյանը նշել է 92-ի մարտերը։ Պիտի որոշում կայացվեր, որտեղ տալ ամենավճռական մարտը։ Բարդը իր համար ոչ այնքան մարտերն էին, որքան որոշում կայացնելը։ Երկու հիմնական ուղղություններով էին ադրբեջանցիները գալիս, մեկը Մարտակերտն էր, մյուսը Ասկերանի ուղղությունը։ Եվ ակնհայտ էր, որ մենք ի վիճակի չենք երկու տեղուներ հաջողության հասնելու։ Եվ տարբեր մտորումներից հետո որոշում կայացվեց, որ մենք պետք է պահենք Ասկերանը, և կարողացանք։ Եվ դրանից հետո էր, երբ որ ես արդեն վստահությամբ Հայաստանի ղեկավարության ասեցի, որ մենք կանգնեցրել ենք։1992-ին Լեռնային Ղարաբաղի Գերագույն խորհրդի առաջին նստաշրջանից առաջ Սերժ Սարգսյանը պնդում էր, որ պաշտպանական ուժերի մեջ մտնող մարտիկների կարգավիճակը հստակեցվի օրենքով։ Դա կարևոր էր ժամանակակից բանակ ստեղծելու համար։ Այսպիսին էին պայմանները բանակում առաջին օրերին։ Այս կադրերը 30 տարվա են, որտեղ Սերժ Սարգսյանին զորքը ողջունում էր որպես պաշտպանության նախարար։ Ազատ!
Ռազմական տեսաբանների համար դա չտեսնված ու չլսված բան էր, մի կողմից ծանր մարտեր վարել, մյուս կողմից բանակաշինությամբ զբաղվել։ Մեր զորքերի վիճակը նորմալ է, եւ հարկ եղած դեպքում նրանք կարող են, այսպես ասած, ոչ թե պաշտպանվել, այլ լուրջ միջոցների դիմել։ Այդ օրերին Զորի Բալայանը հետևում էր մինչև ուշ գիշեր աշխատող Սերժ Սարգսյանին, գրառումն էր անում խրամատներում, որ շարքին մոտենում էին, լսում էին, համազգեստ չկա։ Հանրապետության ղեկավարությունը ամեն ինչ անում էր եւ անելու էր, որպեսզի բարելավի ձեր ծառայության պայմանները, որպեսզի դուք ունենաք հատուկ զենք, որպեսզի դուք ունենաք բավականաչափ սինամթեր։ Նախարարը բոլորին խոստանում էր, մեկ ամսից համազգեստ կլինի։ Հրապարակախոսը տարակուսում էր այս ինքնավստահությունից, բայց օրեր անց Սերժ Սարգսյանի հետ Մոսկվա է մեկնում ու վերադառնում համազգեստով բեռնված օթանավով։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սերժի Կազատի Սարգսյանի ղեկավարությամբ առաջին աստիճանի մարտական ուսուցչականը։ Սերժ Սարգսյանի ավանդը Ղարաբաղի պաշտպանության կազմակերպման մեջ, Հայաստանի պաշտպանության կազմակերպման մեջ, Հայաստանի ներքին գործերի նախարարության կազմակերպման, աշխատանքների կազմակերպման մեջ անուրանալի է։ Գոնե պաշտպանության նախարարությունում դուք չեք գտնի որևէ մեկին, որևէ հրամանատարի, որևէ կրտսեր հրամանատարի, որը կարող է յուզեր իսկ կասկածել Սերժ Սարգսյանի ազնվության, հայրենասիրության, քաջության և կազմակերպչական ճղի վրա։ Բանակաշինության հիմքը դրված է, հաջորդ փուլի գերխնդիրը հետպատերազմյան Հայաստանի անվտանգությունն էր։ Երկրի անվտանգության պահանջով Սերժ Սարգսյանը ոտքը դնում է պաշտոնական սանդուղքի մյուս աստիճանին։ Այս անգամ էլ է նշանակվում պաշտոնների, որոնք գոնե այդ ժամանակ հաստատ երազանք չէին։ 96-ի հետընտրական բարդ իրադարձությունների ժամանակ Սարգսյանը պետական անվտանգության վարչության պետ էր, ապա ազգային անվտանգության նախարար։ 90-ականների վերջում ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանին անվանում էին սուպեր պաշտոնյա։ Որպես ազգային անվտանգության գլխավոր պատասխանատու միավորեց նախարարությունները, խնդրին դարձյալ նայելով պետության շահերի տեսանկյունից։ Նպատակը եղած ուժերի եւ միջոցների միավորումն էր։ Հարցերը մի քիչ այլ կերպ պետք է դրվի, թե ինչ է շահելու սրանից պետությունը, ես վստահություն ունեմ, որ ամենան դեպս վնաս չի բերի։ Ղարաբաղյան խնդրի փուլային լուծման կողմնակից Տեր Պետրոսյանի կառավարությունում աշխատելիս Սարգսյանն անընդհատ ստիպած էր կրկնել. Իր տեսակետը Ղարաբաղի հարցում նույնն է ու չի էլ կարող փոխվել։ Միանշանակ ես կողմ եմ իհարկե այն բանին, որ հարցը պետք է խաղաղությամբ լուծվի, եւ կողմ եմ, որ հարցը կարող է լուծվել միայն օպոզիցիոնների միջոցով։ Այստեղ հարցը ուրիշ է։ Ինչպիսին պետք է լինի խաղաղություն, արժանապատիվ խաղաղություն, թե ընդհանրապես խաղաղություն։ Այս ընդհանրապես խաղաղությանը չեմ կարող կողմել։ Ծառայողական հաջորդ աստիճանին անցնելիս Սերժ Սարգսյանը սեղանին դրեց Հայաստանի ազգային անվտանգության առաջին ռազմավարությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Սերժ Սարգսյանը դա համարում էր ազգային ու տարածաշրջանային նշանակության քաղաքական իրադարձություն։ Այս բանակը անում է ամեն հնարավորը երկրի անդորն ապահովելու համար, եւ թող տա Աստված, որ մեր բանակն արի չունենա ռազմիտաշտում ցուցաբերելու իր զենքի եւ կամքի հզորությունը։ Ռազմավարության մեջ ամրագրվում է, որ Ղարաբաղյան հակամարտության համատեքստում Ադրբեջանի կողմից ուժի կիրառումը Հայաստանի անվտանգության հիմնական սպառնալիքն է։ Ընդգծված էր, որ ցանկացած վերջնական համաձայնություն կամ փաստաթուղթ պետք է ստանա նաև Ղարաբաղյան կողմի հավանությունը։ Հայաստանը ընդունելի էր համարում կարգավորման միայն այն տարբերակները, որոնք ուղված կլինեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության փաստացի գոյության անշրջելի իրողությունը ամրագրելուն։ Լեռնային Ղարաբաղը պետք է աշխարհագրական կապ ունենա Հայաստանի հետ։ Նույն փուլում առաջին անգամ Հայաստանում մշակվեց նաև ռազմական դոկտրին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սերժ Ազատի Սարգսյանին շնորհիվ Արցախի հերոս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրագույն կոչի պարգևատրելով Մոսկվայի արտաքին իշխանության։
Զորահանդեսն ընդունում է պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը։ 35 տարվա արխիվային կադրերում միայն զորահանդեսների ժամանակ է Սերժ Սարգսյանը լիարժեք ուրախ։ 2006-ին որպես պաշտպանության նախարար գլխավորում էր մի զորահանդես, որը հստակ ցույց տվեց, ինչ տուն են կառուցել ինքը եւ իր ընկերները։ Բանակը ներկայացավ որպես կատարելագործման ընթացքում գտնվող ժամանակակից ռազմապաշտպանական համակարգ։ Այդ օրը հրապարակով անցան նաև ռազմական բուհերը, որոնց կայացումն ու պրոֆեսիոնալ կադրերի պատրաստումը Սերժ Սարգսյանի գերխնդիրն էր։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, որն այժմ 30 տարեկան է, հիմնվել է հենց Սերժ Սարգսյանի ստորագրությամբ, երբ նա առաջին անգամ էր նախարար նշանակվել։ Նրա գլխավոր պնդումն էր, որ զորքին պիտի գրագետ հրամանատար ղեկավարին։ Ամեն տարի շարք են մտնում նոր ուսումնական մասնաշենքեր, մարզադաշտեր։ 2000-ից 2007 թվականները դարձան զինվորական կադրերի պատրաստման, բանակի մարտունակության ամրապնդման ամենադժվար ու ամենաարդյունավետ տարիները։ Այդ փուլում էր, որ բանակը դարձավ կանոնավոր զինված ուժեր, ստեղծվեց նաև ռազմավարական հետազոտությունների համալսարանը։ Սերժ Սարգսյանի նախարարության տարիներին էր, որ ձեռք բերվեց աննախադեպ քանակի զենք ու զինամթեր։ Նոր սերնդի հակաօդային պաշտպանության միջոցներ, ստեղծվեց խաղաղապահ բրիգադը, իրականացվեցին առաջին խաղաղարար առաքելությունները։ Սերժ Սարգսյանի պաշտպանության նախարար եղած ժամանակ էր, որ նախագծվեց ու կառուցվեց պաշտպանության նախարարության նոր շենքը։ Դրանք հայկական բանակի կերպարանափոխման տարիներն էին։ Հայկական բանակին չեմ վախեցնում Հարևան Հանրապետության նախագահի իր բանակին խոստացած միլիարդները, ասի միայն փողով չէ, որ բանակը մարդունակ է դառնում։ Ու նույնիսկ տոնական օրերին Սերժ Սարգսյանն ապրում էր զորքի կյանքով։ Օմարի Լեռնանցքում սկսված տարին Օմարում էլ ավարտվում էր։ 2007-ից հետո կյանքը ցույց կտա, որ դա նրա ապրելակերպն էր ու սկզբունքը, անկախ պաշտոնից։ Ընդհատակյա պայքարից պատերազմ, բանակաշինություն ու պետականաշինություն, կարևորագույն մի քանի գերատեսչությունների ղեկավար, փուլ առ փուլ, աստիճան առ աստիճան Սերժ Սարգսյանը բարձրացավ, տեսավ ու զգաց ամեն ինչ, հետո միայն դարձավ վարչապետ, մեկ տարի անցել Հայաստանի ու Արցախի անվտանգության գլխավոր երաշխավոր։ Պատմական իրադարձություններ, նախաձեռնություններ, տպավորիչ ելույթներ, սթափեցնող պատասխաններ, պետական նշանակության ծրագրեր, Հայաստանի երրորդ նախագահի քայլերի կարևորությունը տարիների հեռավորությունից ավելի ընդգծվում։ Լեռնային Ղարաբաղը չի կարող Ադրբեջանի մաս կազմել։ Դրա համար չկան ոչ իրավական, ոչ պատմական, եւ որ ամենից կարևորն է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիների ցանկությունը։ 88-ից միջև պաշտոնավարման ավարտն ու դրանից հետո այս պնդումը հնչեց աշխարի բոլոր անկյուններում, միջազգային բոլոր հարթակներում, կարակորթի աչքերին նայելիս։ Նախագահության հենց առաջին տարում ստորագրվեց Մայնդորֆյան հռչակագիրը, առաջին փաստաթուղթը հրադադարից հետո, որի տակ ոչ միայն բանակցողների, այլև միջնորդների ստորագրությունը դրվեց։ Ավելի ուշ բանակցությունների սեղանին Ադրբեջանի տապալած Կազանյան փաստաթուղթն էր, որը ենթադրում էր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ Ադրբեջանից դուրս։ Մենք 2007 թվականից սկսած, այսինքն մադրիդյան սկզբունքները ընդունելով որպես բանակցությունների հիմ, մենք ընդամենը մեկ նպատակ ենք հետապնդում. Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի որոշումը Լեռնային Ղարաբաղի բնակչության կողմից։ Եվ այս սկզբունքից մենք չենք հրաժարվում։ 2010-ի զորավարժություններն առաջինն էին, որոնց սցենարը հարցակողական էր, դրանցից հետո թշնամին ստիպված էր փոխել պլանները։ Այն, ինչ որ մենք ունենք, բավարար է, որպեսզի մեր հավանական հակառակորդին գործարար հարված հասցնենք։ Անկախության 21-ի շիքերթին Գերագույն գլխավոր հրամանատարի դեմքի արտահայտությունը բոլոր հարցերի պատասխաններ։ Երկրի թիկունքն ամուր է, քան երբևէ։ Հրապարակով անցնում էին հակաօդային պաշտպանության S-300 համակարգեր։ Առաջին անգամ ցուցադրվեց հայկական ռազմաարդյունաբերության արտադրանքը։ Նա շատ լավ գիտեն, որ մենք ունենք բալիստիկ հրթիռներ, որոնց գործողության շարավիղը 300 կիլոմետրից ավելին է, եւ որոնք
շատ կարճ ժամանակում ցանկացած ծաղկուն բնակավայր կարող են վերածել այնպիսի ավերակների, ինչպիսին Մաղդամի ավերակներն է։ Ընտրության հարց է։ Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի օրոք ադրբեջանցիները ջղաձգվեցին նաև 2016-ի զորահանդեսին։ Այդ օրը հրապարակով անցան հակատանկային ինքնագնաց կայաններն ու թնդանոթները, Գրադն ու Թայֆունը, Սմերչն ու համազարգային կրակի ռեակտիվ համակարգերը, Տոչկա ուն, Սկադան ու Իսկանդերը։ Անկախության 25-ամյակի զորահանդեսը կարևոր էր, տպավորիչ ու ուզիչ, հատկապես այն պատճառով, որ ապրիլյան պատերազմից հետո էր։ Արցախյան երկրորդ պատերազմում էլ էր թելադրողը հայկական կողմը։ Բանակը ցույց տվեց, որ ինքն անպարտելի է, երբ իրեն առաջնորդում է պատիվ ու ազգային արժանապատվություն ունեցողը։ Զորքն ապացուցեց, որ Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի պնդումը ճիշտ էր, թշնամու հաշվարկները սխալ։ Մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ մենք ինքներս պետք է մեր անվտանգությունն ապահովենք։ Օգնում են նրանց, ովքեր կարող են իրենց պատիվը պաշտպանել։ Ոչ ոք չգիտի, թե յուրաքանչյուրի մահը ինչպես են վերապրել։ Ես Գերագույն գլխավոր հրամանատարս, ով ուղղակի իրավունք չունի թուլություն ցույց տալու։ Յուրաքանչյուր հերոսի հետ վերապրել եմ իր ողջ կյանքը և առավոտյան սառը հայացքով հակահարվածի նոր հրամանություն։ Զորքը թիկունքն էր պահում, առաջնորդներն էլ զինվորի նվաճումներն էին ամրապնդում, դիվանագիտական ճակատում։ Հիշում եք Ալիևի հայտարարությունը, երբ նա ասաց, որ փակ դռների հետևում ինձ ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Իհարկե, այս հայտարարությունը վկայում է, շատ ուղիղ ձևով վկայում է մեր դիվանագիտական հաջողությունների մասին։ Ապրիլյանից հետո Հայաստանի ու Ադրբեջանի նախագահների հանդիպումները Վիեննայում ու Պետերբուրգում անվանեցին Հայաստանի դիվանագիտության հաղթանակ, քանի որ բազմակողմ օրակարգը ձևավորել էր Սերժ Սարգսյանը։ Վիեննայի ու Պետերբուրգի պայմանավորվածություններով շփման գծում պետք է ընդլայնվեր ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ գրասենյակը, սահմանվեին միջադեպերի հետաքննության մշտադիտարկման մեխանիզմներ։ Այդպիսով կմիջազգայնացվեր շփման գիծը։ Ադրբեջանը շատ լավ գիտակցում էր, որ ուժի գործադրումը կունենար ծանր հետևանքներ։ Այդ պայմանավորվածությունները հայկական կողմի հաղթաթղթերն էին։ 2018-ի ապրիլից հետո, սակայն, դրանք ջրվեցին։ Պայմանավորվածությունների կատարմանը չանդրադարձավ համանախագահների ոչ մի պաշտոնական հայտարարություն։ Մեր կարմիր գիծ այն էր, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չներ Ադրբեջանի կազմում։ Երբեք։ Դա էր մեր կարմիր գիծը։ Եվ մենք այդ գիծը պաշտպանել ենք մինչև 18 թվականի ապրիլի 23-ը։ Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի ղեկավարած երկիրը ապրիլյան պատերազմից հետո այսպիսին էր. Он тебе предлагал 5 миллиардов на первом этапе, если ты уже... Пусть я ему даю 6 миллиардов, пусть он откажется от этого. От чего? От 7 районов? Да ты что? 2020-ի նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո թոփ թեման շոկային այս ձայնագրությունն էր։ Ապրիլյանից մի քանի ամիս հետո Լուկաշենկոն Սերժ Սարգսյանին Ալիևի անունից առաջարկում է 5 միլիարդ դոլար, 7 շրջանները Ադրբեջանին հանձնելու դիմաց։ Հայաստանի առաջնորդը հակադարձում է, պնդելով, որ ինքն էլ 6 միլիարդ կտա, եթե Ադրբեջանը հրաժարվի այդ շրջաններից։ Ղարաբաղը չի սակարկվում։ Մենք չենք կարող սակարկության հանել մեր հայրենիքը։ Սահմաններում լարվածությունը սրող Ալիևը բանակցություններում ինքն էր լարվում, օգնություն աղերսելիս խոստովանում, որ փակ դռների հետևում իրենց ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այլատերացությունը Ադրբեջանում այնքան է զարգացել, որ արդեն դուք բացահայտ հայտարարում եք, որ Ղարաբաղը ձեզ պետք է առանց հայերի։
Հայաստանի առաջնորդը երկիրը դարձրեց ԵԱՏՄ ընտանիքի անդամ, Եվրամիության հետ էլ ստորագրեց համաձայնագիր, և Սերժ Սարգսյանը մտավ պատմության մեջ, դարձավ առաջին գործիչը, որն ասաց և իրագործեց դա։ Իրադարձություններից ամենատպավորիչը Հռոմի Պապի ուխտագնացությունն էր Հայաստան գլխավոր ուղերձով։ Հայաստանը տարածաշրջանի բոլոր քրիստոնյաների համար պետք է դառնա խաղաղության օրինակ։ Ամենաազդեցիկը Վատիկանյան պատարագն էր Սուրբ Պետրոսի տաճարում, առաջինը, որ Հռոմի Պապը մատուցում էր ցեղասպանության զոհերի հիշատակին։ Genocidio del 20. Առաջինը, որ համընդհանուր ձևով սահմանվում է որպես 20-րդ դարի առաջին ցեղասպանություն, որից ող գնաց ձեր ազգը, քրիստոնյա առաջին ազգը։ Սերժ Սարգսյանը կարողացավ այնպես անել, որ ցեղասպանության 100-երորդ տարելիցի տարում միջազգային հանրությունն այնքան խոսի ցեղասպանության մասին, որքան չէր խոսել 100 տարում։ Ցեղասպանության հուշահամալիրում հրապարակված համահայկական հռչակագիրն էլ հետո կանվանեին «Դարի փաստաթուղթ»։ Սահմանադրության փոփոխությունն էլ էր Սերժ Սարգսյանը դիտարկում անվտանգության տեսանկյունից։ Խորհրդարանական համակարգի համոզված կողմնակից չէր, բայց կիսանախագահական համակարգում էլ վտանգներ էր տեսնում, ոչինչ չձեռնարկելը համարում էր հանցագործություն։ Ես պարտավոր եմ ասել, պարտավոր եմ որպես նախագահ, պարտավոր եմ որպես մարդ, որ իր կյանքի գրեթե կեսը անց է կացրել ծառայելով մարմիններում, որոնք ապահովում են անվտանգություն։ Ու ինքն էլ դարձավ խորհրդարանական երկրի առաջին վարչապետը։ Հերատես առաջնորդի պնդման մեջ զգուշացում կար, Արցախի հարցն է իրեն դրդում դառնալ վարչապետ։ Զգուշացնում էր, արհավիրք կարող է լինել, եթե փոխվի բանակցային ամբողջ պատմությանն ու բանակցությունների նրբություններին տիրապետող բանակցողը։ Բոլորս լավ գիտակցում ենք, որ շատ գործ ունենք անելու։ Պահանջվեց ժամանակ, արյունալի պատերազմ, ազգային ողբերգություն, լիարժե գիտակցելու համար, որ վարչապետ դառնալու Սերժ Սարգսյանի քայլնել էր հանուն հայկական երկու պետությունների անվտանգության։ 10 տարի առաջ, իր 60-ամյակին, նախագահ Սարգսյանը խոսեց իր գլխավոր ցանկության մասին. Անձնական ոչինչ, իր 65-ամյակը տոնել Արցախի լուծված խնդրով, Հայաստանի զարգացած տնտեսությամբ ու զանգվածային ներգաղթով։ Եվ առանց մի խնդրի լուծման հնարավոր չէ միջազգային արժեքորեն լուծել։ Այդ օրակարգով էլ առաջ էր գնում երիտասարդ մասնագետների հազարավոր ընտանիքներ, տանտեր դարձան, վերազինեց երկրի դարպասները, մաքսակետերը, բացվեց Թումոն, Զվարթնոցի ուղևորային համալիրը, Մատենադարանի նոր մասնաշենքը, շարունակեց նոր զորամասեր ստեղծել, կառուցվեցին ճանապարհային նոր հանգույցներ, Տավուշում բառավաքարը շրջանցիկ ճանապարհ ունեցավ, Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին կառուցվեցին ու բացվեցին արդարադատության ակադեմիան, փաստաբանների պալատը, ոստիկանության զորքերի հատուկ քնչականի շենքերը, Գյումրիի տեխնոպարկը, Դիլիջանի դպրոցը, Կոմիտասի թանգարան ինստիտուտը, ապացուցեց, որ երկիրը երկիր է։ Ես ասում եմ, այս երկիրը երկիր է, որի պատմական ու մշակութային ժառանգությունն ուղղակի անգնահատելի է։ Այս երկիրը երկիր է, որի ամեն մի քառակուսի սանտիմետրը փրկագնվել է հայի արյամբ։ Այս երկիրը երկիր է, որի գրքերը փրկագնվել են հայ կյանքերով։ Այս երկիրը երկիր է, որ քանակի դեմ պարզել է որակ, նավթադոլարների դեմ պարզել է բարոյական նկարագիր ու հաղթել նաև մեր բոլորի աչքի առաջ։ Այս երկիրը երկիր է, որի հետ հաշվի են նստում և հարգանքով են խոսում։ Այս երկիրը երկիր է, որին կարոտում են և որի հողը համբերում են։ Պաշտոնավարման վերջին տարում նախագահի սեղանին դրվեց բանակի զարգացման 7 տարվա ծրագիրը։ Հանձնարարել էր ամբողջությամբ ոտքի հանել ռազմաարդյունաբերական համալիրը, արտադրել, կիրառել ու արտահանել, կանխատեսել էր, թե ինչպես կարող էր փոխվել իրավիճակը մինչև 2024-ը, ու նշել ուղիներ, ճանապարհային քարտեզը պատրաստ էր։ Ու նույնիսկ հիմա, չհավակնելով ոչ մի պաշտոնի, իր կյանքի կեսից ավելին, երկրին ու անվտանգությանը տված գործիչը նախանձելի հանդարտությամբ ասում է. «Հայրենիքից չեն նեղանում, սեփական ժողովրդից չեն նեղանում, անգամ եթե դեռ հասկացված չես»։ Եթե հիմա աշխարհի ամենագեղեցիկ վայրը, ամենատեսարժան, չգիտեմ, ամենահաճույքներով լի վայրը մենակ ինձ տանեն թողնեն այնտեղ, ես կփախչեմ այնտեղից։
Այդ եթե ընկերներիս հետ լինեմ, ցանկացած վայրում ինձ համար տոն կլինի։ 70-ամյակի ցանկությունների մասին Սերժ Սարգսյանը չի խոսել։ Նրան ճանաչողները գիտեն, մտքով Ստեփանակերտի հայրական տանն է ու անազատության մեջ գտնվող ընկերների հետ։ Ցանկությունների մասին խոսելիս հաստատ կասի, ռոպե շուտ տեսնեմ ընկերներիս ու վերականգնված այն ամենը, ինչի համար պայքարել է կես դար։